Ինձ նստեցուցին այստեղ, գարձեք թադավոր մըլլայի։ His Holiness said they sat me up here as though I am a judge. Բայց մի վախնակ, ես ձեզ թադելու չեմ եկած։ Don't worry, I haven't come to judge you. Ես եկած եմ ձեզի հայրական սկացումներով։ I have come to you with fatherly feelings and emotions. Եվ բարի մաղթանքներով։ And with good wishes. Եվ քաչալերանքի քնահանգի խոսքերով։ And with words of encouragement and appreciation.